զուտ պրոտոկոլային տեսանկյունից դիտարկենք, Միացյալ Նահանգների փոխնախագահը ժամանել է Հայաստան, դա որպես իրադարձություն կարելի է ներկայացնել, որպես հանգամանք, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը ժամանեց Հայաստան, բայց դա այսպես դարձնել թոփ թեմա եւ փորձել դրա տակ Հայաստանի փրկության բանալի որոնել, ես դրա հետ անկեղծ ասած համաձայն չեմ։ Ինչ վերաբերում է 9 միլիարդ դոլարին, դա նախ ներդրում չի, ըստ ներդրման խոստում է։ Մենք հիշում ենք 2018 թվականն էր, կարծեմ, Եվրոպական միությունն էլ 2.6 միլիարդ եվրո էր խոստանում, որ պետք է ներդրում անի Հայաստանում, բայց մինչև հիմա կարծես թե դրա հետ կապված ոչ մի բան չկա։ Սա ավելի շատ կարծում եմ ինֆորմացիոն աղմուկ ապահովելու համար է եւ ցույց տալու, որ Վենսի այցը այսպես ուղղակի զուտ այց չէ, այլ իր տակ ունի շատ լուրջ տնտեսական հեռանկարներ։ Ատոմակայանի հետ կապված էլ աշխարհում ոչ մի տեղ չի կառուցվել նման ատոմակայան, հարցեր ավելի շատ են, քան թե պատասխանները, սկսած այդ ատոմակայանի արդյունավետությունից, քանզի եթե ասած մի արած ինչ-որ մի բան եղավ, այս փոքր երկրի վրա ոչ ոք չի կարողանալու փրկվել, վերջացած մի քանի այլ կարևոր հարցերով, որտեղ է այդ օգտագործված վառելիքը պայուսավորելու, թաղվելու, բնականաբար Հայաստանում, Միացյալ Նահանգները դա հետ չի տանելու, ի տարբերություն մեծամորի ատոմականի, Ռոսատոմը հետ է տանում այդ օգտագործված վառելիքը, երկրորդը որտեղից ենք մենք ուրանը բերելու, այսօր Ֆրանսիայի նման միջուկային գերտերությունը կանգնած է ուրանի խնդրի առաջ, քանզի Աֆրիկայի հանքերից ձեռք բերելուց հետո ինքը ուրան ձեռք բերելու լուրջ խնդրեմ ունի։ Մենք որտեղից ենք դա ձեռք բերելու, ով է մեզ տալու, քանզի միջուկային զենքի չտարածման մասին 68 թվականի պայմանագրում հստակ նշված է, որ ոչ բոլոր պետությունները կարող են հասանելիություն ունենալ ուրանին եւ միջուկային վառելիքին։ Ինչպես ենք մենք դա ձեռք բերելու, ում միջոցով եւ ով է մեզ թույլ տալու, որ դա ձեռք բերենք։ Սրանք հարցեր են, որոնց վրա չեն կենտրոնանում, բայց չգիտես ինչու խոսում են, որ այ տեսեք 9 միլիարդ դոլար ներդրում կարող է անել, դա ոչ թե ներդրում է, նորից եմ ասում, դա ներդրման խոստում, որ դեռ հայտնի չի, կլինի թե ոչ, եւ հետո ինչ կտա դա մեզ, եւ մենք արդյոք ստիպված չենք լինի մի քանի անգամ ավելի թանկ վճարել, քան այդ 9 միլիարդ դոլարի խոստում։ Քաղաքական շրջանակներ կան, ովքեր կապում են Վենսի այցը նաև Իրանի այս հնարավոր սրացումների ֆոնին, հա, որովհետև որոշակի տրամադրություններ կան, Վենսը գալիս է տարածաշրջան, հստակ հասկանալու Հայաստանի դիրքավորումը Իրանի հանդեպ հնարավոր էսկալացիայի մասով։ Արդյոք դա այդպես է, ինչ կարծիքի եք, Իրանում Վենսի այցը ինչպես է գնահատվում։ Իրանի Telegram ալիքներ եւ փորձագիտական շրջանակները արդեն սկսել են գնահատական տալ Վենսի այցին, եւ այդ գնահատականը շատ բացական լույսի ներքո է, քանզի իրենք առաջին, այսպես վարկած առաջին քաշում հենց Իրանի թեման եւ իրանական кейսը։ Այսինքն Վենսը եկել է ավելի շատ Իրանի հետ կապված Հայաստանի դիրքորոշումը հասկանալու եւ հավաստիացումներ որոշ ստանալու Իրանի հետ կապված իրենց ապագա պլաններում։ Իսկ թե ինչ կլինի հետո, ես անկեղծ ասած չեմ կարող ասել, բայց այն, որ սա կապ ունի Իրանի հետ կապված Միացյալ Նահանգների պլանների հետ, դա աներկբա է։ Վենսի այցից հետո ես կարծում եմ Իրանի հետ կապված զարգացումները ավելի այսպես կարագահան եւ չեմ բացառում, որ կսկսվեն նաեւ ռազմական գործողություններ Իրանի դեմ։ Եվ պարոն Բալասանյան, Վենսը այստեղից մեկնելու է Ադրբեջան, հետաքրքիր է, հա, գերիների թեման արդյոք կբարձրաձայնի, չնայած նրան, որ համատեղ հայտարարության մեջ որևէ խոսք չկար, որ գերիների շուրջ ինչ-որ քննարկումներ կլինեն եւ այլն, բայց ամեն դեպքում Հայաստանը կարող է հնարավոր եւ անհնար միջոցներով Վենսի միջոցով բարձրացնել Ադրբեջանում գերիների թեման։ Եթե ոչ այսօր, ապա հետագայում, որովհետեւ Ամերիկան ամենաբարձր մակարդակով ստանձնել է որոշակի չափով այդ միջնորդի կարգավիճակը, չէ՞։ Գիտեք, Հայաստանը ունեցավ մի քանի հնարավորություն գերիների թեման բարձրացնելու, ինչու ենք Վենսի միջոցով փորձում գերիների թեման հասցնել, եթե օգոստոսի 8-ին Տրամպի
կողքը նստած էր Հայաստանի վարչապետը եւ այդ հարցը հենց ինքը կարող էր բարձրացնել Տրամպի առաջ, այլ ոչ թե սպասենք Վենսը գա, Վենսի միջոցով փորձենք մեսիջներ փոխանցել Բաքվին եւ հուսալ, որ Վենսը այնտեղ ինչու պիտի Վենսը միջնորդի հայ գերիների համար, եթե Հայաստանի Հանրապետությունը այդ հարցը ինքը չի բարձրացնում Միացյալ Նահանգների հետ նախագահի հանդիպման ժամանակ։ Հետևաբար հուսալ կարծել, որ Վենսը այս հարցը իր օրակարգում իր տեսադաշտում կպայի եւ կբարձրացնի, ես չեմ կարծում, դա Վենսին պետք չի ըստ էության։